Բարելույս սիրելիներ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսենք դերունական աղոթքով։ Ունգընտրենք Մոնտեբելոյի Սուրբ Խաչմար դաջարի հոգևոր հովիվ, արժանապատիվ դերաշոտ կհանա Քամբուրյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ օրդվո եւ օգնույն սրբո ամեն։ Հիսուս Քրիստոսի ավետարանեն, ավետարան ըստ Հովանու 5-րդ գլխում 24-րդ համարը Հիսուս այսպես կսե. Ով որ իմ խոսքս կլսե եւ կհավատա անոր, որ ձիս խրգեց, հավիտենական կյանքը կընդունի։ Այսօր մեր եղեցվող դոնացուցին հիման վրա ծանոթ է Գարմիր Գիրագի անունով։ Գարմիր Գիրագին դոնն է Քրիստոսի եւ փյուրավոր նահատակներու արյամ ծաղկած եւ վգայված եղեցվող։ Դոնն է Աստուծո թագավորության երկրի վրա հաստատման։ Դոնն է Քրիստոսի հաստատած եղեցվող հաղթանակին։ Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, չկա հարություն եւ կյանք առանց զոհողության, առանց գիտակից եւ գամավոր նվիրումի։ Նազովրեցի Հիսուս իր ամբից անմեղ արյունը թափելով մեզի նոր կյանք մշնորեց։ Առանց խաչի, դարավանքի ու նահատակության չկա քաղապարի, հարության եւ կյանքի հաղթանակ։ Հիսուս հարություն արավ եւ իր հավատացյալներուն խոստացավ անմահագան կյանք մշնորել, ասելով. Ես եմ հարությունը եւ կյանքը, ան որ ինձ հավատա, թեպետ մեռնի, բիդի ապրի։ Հայ ժողովուրդը տարեր շարունակ հարությալ Քրիստոսի հավատքով ապրեցավ, նահատակվեցավ, սակայն չգործուցուց իր հավատքը, վերապրեցավ հավատալով հարության քաղապարին։ Հիսուսի խոսքերը այսօր սիրելիներ մարդոց կհրավիրե լսելու եւ հասկանալու իր աստվածային պատվիրանները եւ ուսուցումները։ Բողոս հարակյալ Պիլիպեցվոց 2-րդ գլխուն 12-րդ համարով գսե մեզի. Բախով ու տողով ծերանցերուն փրկության համար աշխատեցեք։ Երանի անոր, որ գանուխեն իր սխալներուն թարմանը կպնդրե, որովհետև մահեն հետո թարման չգա սիրելիներ։ Հին գդագարանի մեջ կգարտանք, թե օրենքը դրվեցավ Մովսեսի ձեռքով, որպեսի մարդիկ իրենց սխալները ճանչնան և դարձիկան։ Հավատացյալը քաջ գիտնալու է, որ միայն օրենքը պահելով մարդ չարտարանար իր կործած մեղքերեն և սխալներեն, այլ Քրիստոսի վրա իր հավատքով, անոր արյունով մկրտվելով է, որ մենք կթարնանք Աստծո որդիները և զավակները։ Զադիգը եղավ հարության ու մահվան վրա դարված հաղթանակի մեծ տոն, եկեղեցվո
եւ հավատացյալներուն համար հույս ներշնչող դոնմը Նազովրեցի Հիսուս ցույց տվավ մեզի տես աշխարի վրա չարին դիրավետությունը դևական չէ խավարին դիրավետությունը հավերժական չէ Քրիստոս է փրկության միակ ճանապարհը ճշմարտությունը եւ կյանքը Մարդ արժանանալու համար երանական խոստացյալ կյանքին սիրելիներ պետք է ներտնաբես եւ հոգեբես նորոգվի եւ հարության վերանորոգ հավատքով զորանա որովհետեւ առանց այս նորոգության կամ փոփոխության կարելի չէ հավատացյալը փրկություն եւ ազատություն գտնել իր կյանքի մեջ Փրկությունն ու ազատությունը սիրելիներ արդյունք են զոհողության, զոհապերության, զոհողությունը չի կարելակորձվի, եթե փարի առաքինի զոհապեր եւ սիրո ծառայության ոգիով դոկորված չէ։ Երանելի այն մարդը, որ փարի եւ խոնար սիրտ ունի։ Ավետարանի այսօրվան Վատկամը գարմիր գիրագին մեզ մե յուրական ճուրիս ըլլա նոր յանքիմը վերանորոգ հավատքիմը դոնը Քրիստոս իր անմեղարյան ջամփով մարդոց անդեպ ցույց տվավ իր սերը ու զոհապերումը Եդեվապար սիրելիներ եկեք այսօր գարմիր այս գիրագին եկեցվո նվիրված այս սուրբ տոնին հարուցյալ Քրիստոսի թիմելով փորձենք ուղղել մեր կյանքը զորացնենք մեր հավատքը հասնելու համար Քրիստոսի խոստացված հավիտենական կյանքի երանության իմ աղոթքս ու մաղթանքս է որ ամենափարին Աստված յուրաքանչյուր հավատացյալի մեջ մաքուր փարի Եվ ներող սիրտ մշնորե արժանի ժառանգորդները տասվելու երկնքի արքայությանը մեջ որովորդնյալ եք եւ որդնյալ եղերուք այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն
Oh.
Ve հաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանի կորձունայությանեն։ Այսօր գիրագի 22 ապրիլ 2018-ն հինդանք 4-որդ գիրագին է, որ գգոչվի գարմիր գիրագի։ Դեմիս պարեխնամ առաջնորդ պարսաշնոր դեր մուշեղ արքիպիսկոպոս Մարդիրոսյան պիտի հանդիսավետե Փասարենայի Սուրբ Սարգիս Սիգրես Ոսուրբ Պատրակին և պիտի փոխանցե իր պատգամը։ Թուրքիո պետության կողմից ծրագրված ու կորզատրված հայկական ցեղասպանության 100-երորդ տարելիցին առիտով այս տարի ևս 24 ապրիլին մեր թեմի զավակները պիտի միանան աշխարհասփյուռ հայության անգամ ևս վերահաստատելու մեր պահանջադիրությունը մեր իրավունքներու նկատմամբ ու ոգեգոչելու հիշատակը սրբատասյալ մեր նահատակներուն։ Գիրագի 22 ապրիլ ժամ 2-ին Մոնտեբելոյի ցեղասպանության հուշարձանին առջև տեղի պիտի ունենա հանրահավաք կազմակերպությամբ ցեղասպանության ոգեգոչման միացյալ մարմնին։ Տեղի պիտի ունենա բարեխոսական աղոթ, բանախոսություններ և գեղարվեստական հայտակիր։ Երեքշաբթի 24 ապրիլին ժամը 12-ին տեղի պիտի ունենա արդարության քայլարշավը Pan Pacific Park-ին դեպի թրքական հիբադոսարան։ Նախատեսված է հատուկ հայտակիր։ Խոսք պիտի առնեն քաղաքական անձնավորություններ և ներկայացուցչական թեմքեր։ Քայլարշավի մասնակցության համար հանրային փոխադրագարկերու դասավորում կատարված է հետևյալ քաղաքներեն՝ Գլենդել, Բերբենք, Լակրասենտա, Պասադինա, Մոնտեբելո, Հոլիվուդ, Նորթ Հոլիվուդ, Էնսինո, Կանոգա Փարք և Վեննայս։ Դեղաբահովելու համար կխնդրվի հերացայնել 888-924-1915 TV-ին։ Կոչ կուղենք մեր հավատացյալ ժողովրդին, որ խուրներամ ներկայությամբ մասնակիցը լան այս ու նման օրինակ ոգեգոչական ծերնարկներուն, միասնապար խոնարհելով մեր սրբատասյալ նահատակներու հիշատակին և նոր քայլեր առնելու մեր պահանջադիրական երթիջամփուն վրա։ Ինչպես հաղորդած էինք, շաբաթ 14 և գիրագի 15 ապրիլ 2018-ին Մեծիդան ընգիլիկ Եգաթողիկոսության 4 միապան հայրեր Քերաբադիվ դերմասիս ծայրակույն Վարդապետ Զոբոյան, առաջնորդ Քուեթի և Շրջագայաց հայոց թեմին, Քերաբադիվ դեր Սիպան ծայրակույն Վարդապետ Քեչեջյան, առաջնորդ Սպահանի հայոց թեմին, Քերաբադիվ դեր Մեսրոպ ծայրակույն Վարդապետ Սարգսիսյան, Կաթողիկոսական փոխանորդ Արապագա Միացյալ Էմիրիության Սկատարի և Շրջագայաց հայոց թեմին, և Քերաբադիվ դեր Թորքոմ ծայրակույն Վարդապետ Դոնյան, առաջնորդական փոխանորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմին, արժանացան եպիսկոպոսական ծերնացության և ոզման, բարձր հայեցողությամբ և հայրական դնորինումով նորին սուրբոզություն դեր Արամ առաջին Կաթողիկոսին։ Թեմիս պարեխնամ առաջնորդ պարսաշնոր դեր մուշեղ արքիպիսկոպոս Մարդիրոսյան, ասկային վարչության անդամներ և ասկայիններ ներկա եղան արարողության։ Այժմ կներկայացնենք Կաթողիկոսարանի դեղեկատվական գրասենյակեն եպիսկոպոսական ծերնացության դեսահերիզը։ Շաբաթ 14 ապրիլ 2018-ի երեկոյան Անտիլիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարի մեջ դեղի ունեցավ եպիսկոպոսական ծերնատրության ու օծման գոչման արարողությունը Մեծիդան Գիլգիո Կաթողիկոսության միապաններեն Կերաբադիվ դերմասիս ծայրակույն Վարդապետ Զոբոյանի, Կերաբադիվ դեր Սիպան ծայրակույն Վարդապետ Քեչեջյանի, Կերաբադիվ դեր Մեսրոպ ծայրակույն Վարդապետ Սարգսյանի և Կերաբադիվ դեր Թորքոմ ծայրակույն Վարդապետ Դոնոյանի։ Հայրապետական թափորը նվիրապետական բոլոր գարքերու և ժողովրդի ներգայացուցիչներով ու հանդերձանքով առաջնորդվեցավ վեհարանեն դեպի մայր դաջար։ Նորին սրբությունը կգլխավորեր թափորը առընդերագա ունենալով Քերաշնոր դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան և Քերաշնոր դեր Նարեկ արքեպիսկոպոս Ալեմեզյան։
Իրենց թեմերու ասկայն ժողովներու խնդրակիրներուն եւ վեհապարայրաբեդին գոմե դրված արդոնության համացայն ընձայալ հայր սուրբերը ներգայացան մայր դաջարին Սուրբ Երրորդության խորանին արչեւ եւ խարդավիլակ հայր սուրբին հոգեշնոր Դերբեդրոս Վարդապետ Մանուելյանի ու վգաներու արդոնությամբ զնգաչոք կարդացին իրենց ուխտակիրները հետևելու անսայտակ յանքի եւ ուղապար հայրերու վարքին ու կորձունեության ինչպես նաեւ ծառայելու Մեծիդան Գիլիգյոգաթոյոգոսության եւ իրենց վստահված Հոդին, անոնք ստորակրեցին իրենց ուխտակիրները։ Ու խարդավիլագին և վգաներու առաջնորդությամբ ներգայացան նորի սրբության ստանալու համար անոր օրհնությունը։ Հայրապետը եպիսկոպոսական իշխանության խորհրդանիշ եմի պորոնները սկեցուց ընձայալներուն և բաբանիչով օրհնեց ծանոթ։ Բաբանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, Բայա, բահբանյա և օրհնյա զնձայալքս Եպիսկոպոսական ծերնատրության և ոծման արարողությունները շարունակվեցան գիրագի 15 ապրիլ 2018-ին Սուրբ Եվանմա բադարակի մատուցման ընթացքին, նախակահությամբ նորին սուրբոզություն դերդեր արամարաչին կաթողիկոսին։ Բադարակի ընթացքին ընձայալները ձնգաչոք հրաժարեցան աշխարհեն և գոչվեցան եպիսկոպոսության գարկին։ Աբա Սրբա Լույս Մյուրոնի հեղումով և Արաքելու Աղավնո շարագանի երկեցողությամբ նորին սրբությունը օձեց ընձայալներուն ճակատները։ Եվ անոնց հանցնեց եպիսկոպոսական քավազանն ու մադանին։ Ավարդին հայրապետը ընձայալներուն գուրծքերը զարդարեց բանագեյով։ Ծերնատրության և ոծման արարողության ավարդին նորին սրբությունը դվավ իր հայրապետական պատգամը։ Առաջին հերթին վեհապար հայրապետը իր ուրախությունը և քնահանդանքը հայտնեց 4 ընձայալներուն եպիսկոպոսական ծառայության միանալուն գաբակցությամբ։ Ան հայտնեց, որ այս մեկ ուրախություն է հայ եկեղեցվո, հայ ժողովուրդին և Մեծիդան Գիլիգյոգաթոյոգոսության սուրբաթորին, որ ցեղասպանության արհավիրք ապրելի հետ կարողացած է վերանորոգ ոգիով ու հավատքով շարունակել իր առաքելությունն ու ծառայական կյանքը։ Վեհապար հայրապետ իր պատգամը ուղելով նորաոց եպիսկոպոսներուն կարևորությամբ շեշտեց 3 կետեր, որոնք հիմնականորեն կընդգծեին հայ եկեղեցվո ժողովրդին ծառայելու հրամայականը։ Հայրապետը նորաոց եպիսկոպոսներուն թելադրեց հայ եկեղեցին ունենալ իրենց գյանքի առանցքը և հիշեցուց, որ հայ եկեղեցին շենք չէ, այլ Քրիստոսի մարմինն է, իսկ անոր թերագադարությունը սովորական թերագադարություն չէ և չէ եղած մեր ժողովրդի գյանքի մեջ։ Նորին սրբությունը շարունակեց, ընդգծելով, որ եկեղեցին ծառայություն է և ոչ իշխանություն։ Հետևաբար ծառայությունը պետք է դառնա ձեր գյանքի առաքելության ուղին, հայտնեցան։ Արժեքը պետք է մնա
Դեապար Հայրաբեդի իր բատկամը ավարդեց աղոտք պարցացնելով առասված և խնդրելով անգեմ, որ նորաոց եպիսկոպոսները վերանորոք հավատքով լծվի ժողովուրդին ծառայության ու նոր իրակորձումներով արժևորեն Մեծիդան Գիլիգիո Գաթողիկոսության թարավոր Սուրբ Աթորին ծառայական երթը։ Կարոզեն յետ ողջույնի բահուն միապան հայրերն ու փոլոր հոգևորականները խորամ բարձանալով շնորավորեցին նորաոց եպիսկոպոսները համբուրելով անոնց միրոնված ճակատները եւ ցերկերը։ Բադարակի ավարդին նորաոց սրբազան հայրերը ընդունեցին շնորհավորությունները եկեղեցու մեջ։ Ապրիլ 24-ին նախորդյակին ասկայան Ռիչարդ Թյուֆենկյան մանգամսուրի աշակերտները 5-7-19 ապրիլ 2018-ի առավոտուն ասկայան առաջնորդարան այցելեցին իրենց դասերակներուն հետ, ծաղիկներ թրին ցեղասպանության Սուրբ Նահատակներու հուշագոտողին եւ ստացան սրբազանին օրդնությունը։ Հետևին ասկայան Ռիչարդ Թյուֆենկյան մանգամսուրի աշակերտներու այցելութեն են քաղված բաժիններ։ Մենք արդարություն կվանչենք, մեր հողերը կվանչենք եւ նայեցեք ուր որ եկած եք այստեղ, նաեւ մեր արդարության եւ հողերու պահանջկի նշանն է։ Հանգարականոր որ Թուրքիերը մեր հողերը արի, բայց մենք ունենք անկախ Հայաստան, մենք ունենք հայ ժողովուրդ եւ հայկական դպրոցներ եւ ցեզի վեց քելացի աշակերտներ։ Անորաբար փառք ունենք աշխատել։ Հետևաբար ապրիլ 24-ի առիթով մենք արդարության պահանջով, մեր հողերու պահանջով պիտի քալենք, մինչեւ որ հասնենք Հայաստանի մեր հողերուն եւ մեր հողերը վերսին ունենալով զորացնենք մեր անկախ Հայաստանը։ Հաջորդ ամիսալ մենք արդեն ուրիշ մեծ դոն ունենք, որու մասին օրիորդները պիտի սեն իրեն, մայիս 28-ի դոնն ունենք եւ մենք կմնանք զորավոր եւ պիտի մնանք ու թեր շատանանք։ Ապրիլ աշակերտներ։
Ասկայն Ռոզ եւ Ալեք Փիլիպոս երկրորդական վարժանի 11-րդ գարկի աշակերտները 5-7-19 ապրիլ 2018-ի կեսօրին ուղտի եկան ասկայն առաջնորդարան ստանալու համար առաջնորդ սրբազանին օրդնությունը եւ ներգաղցին ապրիլ ամսվան թելացրությամբ քիղարվեստական հայտակիրմը իբրև քորզնական վկայություն մեր թադի հավատարմության ուղտին։ Հետևին ասկայն Ռոզ եւ Ալեք Փիլիպոս երկրորդական վարժանի 11-րդ գարկի աշակերտները այս ելույթն են կաղված բաժիններով։ Սրբազան հայր, Հայ եկեղեցին միշտ անխախտելի մաս է եղել մեր ազգային ինքնորոշման ու հոգևոր կերտվածքի համար։ Նա է եղել մեր ազգային բնավորության ու խառվածքի ձևավորման խթանը։ Այս տարի մայիս ամսին մենք այցելելու ենք Հայաստան, լինելու ենք այն վայրերում, որտեղ ապրել են մեր նախնիները, կանգնելու ենք այն հողի վրա, որը միշտ մեզ համար եղել է սրբության ու ոգեշնչման աղբյուր։ Այս մայիս ամիսը անրահատուկ է մեզ համար, որովհետև լրանում է Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման 100 ամյակը։ Եվ մեր ուրախությունը այս առումով կրկնապատկվում է, որ հնարավորություն ունենք մասնակցելու այս պատմական իրադարձության ազգային տոնակատարություններին։ Սրբազան հայր, այսօր այստեղ ենք եկել ձեր հայրական օրդնությունը ստանալու համար, խոստանալով, որ միշտ մնալու ենք հավատարիմ ու հաստատուն մեր ազգային ու հոգևոր արժեքների ու չափանիշների առջև։ Շնորհակալություն։ Ընկերդ այն օրն է, ուր կմշակես սիրով ու կհնցես քո ունակությամբ։ Եթե գարիք ունիս ընկերոջ մեջ հեռանալու, երբեք մի նեղան առանոր համար, որովհետև այդ հերացումով ընկերության կարևորությունն ու արժեքը ավելիով պիտի զգաս հոգիդ մեջ։ Ինչպես լեռնակնածը հողին ու տարածքին ամբողջությունը գնա տեսնել անգե հեռանալով, այնպես էլ ընկերոջդ ամբողջությունն ու էությունը պիտի զգաս անգե հեռանալով ու հեռվեն զինք վայելելով։ Երբ չվեցիր, ասիր չեմ գայել Հայաստան, մահ է այնտեղ, եղեր նավար, մեր երկրի պես ավեր բույնդ անտեր թողիր, ու չվեցիր, ուր չվեցիր հայոց վշտի անծայր բանտից, դու դուրս չեկար, ամեն ջրում, ամեն հողում, վտարանդի, հայի տեսավ։ Ականջ դրիր մեկի հարցին, մեկին թողիր անպատասխան, եւ աշխարհում ինչպես նրանք քո բնի պես բույն չտեսար։ Ուր գնացիր, մոխիր դարձավ բույնդ նորից, թրար եկար, հազար հրի միջից անցար, հազար սրից փրկած եկար, ասիր թե մահ կա աշխարհում, թող ես մերնեմ իմ հին բնում, աչքդ հարած Արարատի սե կատարին, թրար եկար, եկար, տեսար անապատում նոր ջրանցքի, հուն է բացվել, վարդ է բացվել, քարի վրա քարը կրկին տուն է բացվել։ Եվ նախանձից մասիսն անգամ թեքվել է, որ արազն անցնե, ծուխ է ելնում ամեն տնից, հավքն իր նախին բույն է դարձել։ Երկար մեզ մոտ քո թևերին, պանդուխներին վիշտը բերիր, նրանց կարոտը հայրենիքի ու դարերի իղթ ծվերի։ Եկար նորոգ բույնդ կտար, ու չվում է սափեր նոտար, որ ազատես սև զուլումից ու ձուլումից քո ձագերին։ Գնա կրունգ, հայոց արտի ծիլ տար կանանչ պանդուխներին, մին աշխարհ ձյուն Արարատից ջուր Սևանա պանդուխներին։ Գնա, շրջիր երկրե երկիր ու ետ դարձիր, բարով դառնաս, կանչիր բոլոր պանդուխներին ու ետ դարձիր, բարով դառնաս։ Դարձիր այնպես, որ ոչ մի տերս, ոչ մի պանդուխ քեզ չսպասի, կրում, ուստի կուգաս, չասի ու չլացի, բարով դառնաս։ Ցչեի
Սրբազան լեր գադարիտ, երբ չր հեղեղը ռում պերում կտնե վերջ, ու արունի ձովերն հակնին զիազան, երբ մորդված խաղոչան աղավնին վերաթարնա արխավիրքի վիհերեն, ծիթենի հաշտարաջուղը պերնին, բիլի հասնինք գադարիտ։ Դուր ինձ իդեր, ուրախություն անցնական, ծաղիկներու պես զայն ժողվեմ ճամփուս վրան, ներկացներում մեջ ամենուն եւ ամեն օր։ Դուր ինձ իդեր, ուրախություն անցնական, ծաղիկներու պես զայն գախեմ ամեն թրան, ու զետ նարոտ ամեն թրան զայն լսագեմ։ Ուրցիրան իր ճյուղն է հասնում, ուր կտրին չիրն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր փեշի տակ արագացի, տան կտրին նստած հացի, ձայն են տալիս իրար հերթով և գյուղամեջ գալիս խմբով, աղջիկները կարմիր հակած, տղաները փուշի կապած, երբ զուռնան իր ձայնը զլում, դպի բերնից խոսքը խլում, աշնակ գյուղից հյուր են կանչում, շղարշիկին ու աղաղջուն, կատնախբյուրին դավտաշենին, իրինդին ու սասնաշենին, թե հերիք է հնձենք վարենք, եկեք, եկեք, սասնա պարը պարենք։ Զարդնեց կրկին, սասնա ոգին, և սասունը նորից պարեց, ոտքը զարկեց, ձերքով արեց, և նույն զուռնան, որ հնչում էր հին տան բակում, հնչեց նորից, ամեն գյուղում ու քաղաքում, պարեց սասուն, և ողջ աշխարը հիացավ, պարեց սասուն, և ողջ աշխարը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի ազգի քաջ պատմություն, ուր պարտությունն անգամ ունի հպարտություն։
Եվ չի հաղթիր ոչինչ այն հին ժողովրդին, որ այս ջամքով, որ այս կամքով պարել գիտի, հասկացան ու ասին ի լուր ողջ աշխարի, հալալ է քեզ, սասուն, բարի, բարի, դու դեր երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, բարի, մինչև ողջ հայերին դու անբարես, եւ այս պարը Մասիս լերան լանջին պարես։ Մեր ասկային վարժարանները ժշպիտ և արդար ուղի մեջ են մեր աշակերտները և նոր սերուտը դասերագելու մեր ոգևոր և ասկային արժեքներով և մեր ասկային բահանջատիրության ժշպիտ և ժշմարի ուղիով, որոն ավացույցը Կիտակցական բոգիով հասկերագության։ Եվ այսօր ես անգամ ևս վայելեցի ձեր խոսքը, ձեր երգը, ձեր նվակը, ձեր արտասանությունը։ Եվ վստահ եմ, ինչպես վերջին բահում արտասանության մեջ են սասունցիների բարի, դու գսիք, որ մեր բարը սոսկ բար չէ, մեր երգը սոսկ միայն երգ չէ, մեր նվակը միայն նվակ չէ, այդ բոլորը մենք ենք, մեր պատմությունն է, մեր էությունն է, մեր մշակույթն է և մեր ազգային ինքնության արդարայությունն է։ Ես շատ ուրախ եմ, որ այս անգամ ձեր Հայաստան ուղևորության նախորդյալին անգամ ևս ազգային առաջնորդան եկաք և ձեր հայտակիրը, որ ներկայացուցիք, պիտի եկաք Հայաստան, ինչ որ ներկայացուցիք, պիտի շնչեք այդտեղ։ Ինչ որ ներկայացուցիք ձեր սեփական աչքերով մի տեսնեք այնտեղ, ինչ որ ներկայացուցիք ձեր հոգի աչքերով մի տեսնեք և մի մաղթեմ, որ դուք եք որ Հայաստան հասնի, ինչպես որ ուխտեցիք վերանորոգել ձեր հավատարմությունը, բարձր այն դերը մի շոշափելի գերբով ապրիկ և այնտեղ ձեր աղոտներով, ձեր խոսքերով, ձեր երկերով, ձեր բարերով, գործնապես ձեր հավատարմության ուխտը վերանորոգեք հանդեպ Աստուծով, հանդեպ մեր ազգին, հանդեպ մեր հայրենիքին։ Երբ Հայաստան երթակ ձեր պատմության մեջ ինչ որ սորվեցանք, ինչ որ պիտի տեսնենք, դարբեր զգացումով, դարբեր ապրումով պիտի վայելենք։ Եվ որ խորհրդիրապի երթակ պիտի այնտեղ ըսկակ և ապրիկ այն դացությունը, որ ապրեցավ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ որու համար, մեր ասկի հավերժություն ապահովելու համար, մեր գրոնքի ճամփով, որուն եկավ իր օժանդակության զորակցության ձեռքի երկարելու թարգմանչած սերունդը, գլխավորության Սարգսակյան Թորոսի մեսոպարտաբերի մեզի շնորհելով սեփական քիրեր։ Եվ այնուհետև մեր պատմության ընթացքին մեր ասկային ինքնության արմատավորման և խորացման համար ինչի կորդապեցին մեր նախնիկ, անոնց ավացույցը և արդարություն և արդյունքը այսօրվա մեր Հայաստանն է, այսօրվա մեր սկյուրքի մեջ կատարած ազգային գիտակցության պլի մեր նոր սերունդի դասերակությունն է և Հանրապետության հարյուրամյակը այդ վերջին հաղթական ցայնն է, որ հնչեց և ավասիկ այսօր մենք ունենք նաև անկախ Հայաստան։ Հիմա որ Հայաստան պիտի երթաք և որ սկսեմ խոսքս խորհրդիրապի դասերակ, այնտեղ հատուկ ավելի բարձրացնեմ, պիտի ավոտեք, որ Գրիգոր Լուսավորիչ իբրև մեր մեծագույն հայրապետներեն մին, որ հանդիսացավ մեր հոգիի Լուսավորիչը և որ մեծ առաջին Միրոնը, այնտեղ ավոտենք, որ մեր ճագնին սրբված Միրոնը միշտ թարմ մնա, որպեսի մենք մեր հոգևոր և ազգային արժեքներ հավատարմության մեր ուխտի մեջ վերանորոգվենք և Հայաստանեն վերադարձին, ավելի հայացած վերադառնան, ավելի քնահատենք մեր վարժարաններու դասերակությունը, ավելի քնահատենք մեր ծնողներու զոհողությունը և երբ որ շրջանավարտ լինենք, միշտ մնային ներկայությունը լինենք, թե առաջնորդարանը ներսի իբրև բավականի ղեկավարներ, թե մեր դրոշներն ներսի իբրև բավականի ուսուցիչները և տնօրեններ, և թե քաղաքային ներկայանքի մեջ որովհետև դուք եք մեր բավական առաջնորդները սիրաշեք։ Yeah.
Հովանավորության պարաշնորդ սրպազանին, գազմագերբությամբ ասկային առաշնորդարանի մշագութային թասճերակչեգն հաստախումպին և կործակցությամբ ասպարեզի խմպակրության ու լոս անջելսի ասկային կարեն և պեջե մարանագաններու ընգերակցության 5-7-19 ապրիլ 2018-ի երեկոյան ժամը 7-ին ասկային առաջնորդարանի դիկրան և Զարուհի Դեր Ղազարյան սրահի մեջ տեղի ունեցավ քրող և թասճերակ Գևորգ Մելիքյանի «Սա մեր բոլորին հալեպն է» հադորի ողջունահանդեսը։ Հադորը ներկայացուց Լիգին Ձովինար Ղազարյան Մելքոնյան։ Ողջունահանդեսի մանրամասնությունները կհաղորդենք առաջիկայն։ Ուրբաթ 20 ապրիլ 2018-ի առավոտուն քայլարշավով ասկային առաջնորդարան ուղտի եկան նաև ասկային Վահան և Անուշ Շամալյան վարժանի աշակերտները։ Մանրամասնությունները կհաղորդենք առաջիկայն։ Նախաձեռնությամբ Լոս Անջելեսի քաղաքապետական խորհրդի անդամ Փոլ Գրիգորյանի 4-7-18 ապրիլ 2018-ի առավոտուն քաղաքապետարանի մեջ տեղի ունեցավ հայոց ցեղասպանության 100-րդ ամյակի հիշատակման պաշտոնական հանդիպումը մասնակցությամբ հայկական գազմագերբության ծմիության ներկայացուցիչներուն։ Հանուն առաջնորդ սրբազանին հանդիպումին ներկա եղավ արժանապատիվ դեր Նարեկ Ավակ Քահանա Պեհլիվանյան։ Այս առիթով քաղաքապետական խորհուրդը պատվեց կրթական կյանքի մեջ վաստակ գերդած հայորդիներ պրոֆեսոր Ռիչարդ Հովաննեսյանը, դիար Կապրիել Ինջեջիկյանը, դիգին Վիվիան Էկճյանը և USC համասարանի հարգին տակ գործող Շոա Հիմնարգը։ Մեր հայդակրի հաջորդ բաժնով կհաղորդենք Մեծիդան Անգլիկյո Կաթողիկոսության դերակատվության բաժանմունքեն կաղված լուրեր։ 12-13 ապրիլ 2018-ին նախաքաղաքությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամարաչին Կաթողիկոսին Անտլիասի մայրավանքի մեջ հաջորդ հապար դեղի ունեցան կրոնական, քաղաքական ու տնտեսական ժողովներու հանդիպումները։ Կրոնական ժողովը իր լիակատար նիստի ընթացքին ընդրեց իր թիվանը հետևյալ գազմով։ Քերաշնոր դեր Օշական Արքիպիսկոպոս Չուլոյան Ադինաբեդ, Քերաշնոր դեր Մեղրիկ Եպիսկոպոս Փարիկյան Ադինաբեդ, Քերապատիվ դեր Վաղինակ Ծայրակին Վարդապետ Մելոյան Ադինաթբիր և Հոգեշնոր դեր Բողոս Վարդապետ Տինկյան Ադինաթբիր։ Կրոնական միջեգեցական ու միջկրոնական փունիտ ունեցող հարցերուն առընթեր ժողովը որոշեց երիտասարդական, քրիստոնեական թասիարակության ու միջեգեցական հարցերու հատուկ հաստախումբեր առաջացնել մասնակցությամբ թեմերու ներկայացուցիչներուն։ Ասկային գետրունական վարչությունը իր ընթացիկ օրագարկերուն առընթեր զեգույց մը լսեց Պերյո Հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր դեր Շահան Արքիեպիսկոպոս Սարգսյանի կողմէ Սուրյո Հայոցյան օժանդակութեան ու վերագանքնումի առնչիված աշխատանքներուն կծով։ Տնտեսական հաստախումբը ընդհանուր վերարժեւորումի ենթարկեց Կաթողիկոսարանի 2017-ը դարվան բյուջեն ու տնտեսական ընդհանուր գացությունը և անհրաժեշտ որոշումներ արավ ընթացիկ դարվան առնչված։ Ուրբաթ 13 ապրիլ 2018-ի երեկոյան Անտլիասի մայրավանք այցելեց հայկական բարեկորձական ընդհանուր միության նախագահ Մետր Բերտ Սեթրակյանը և հանդիպում ունեցավ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամարաչին Կաթողիկոսին հետ։ Հանդիպման ընթացքին անդրադարձ կատարվեցավ Հայաստանի ներքին գացության, Հայաստանը Սփյուռք հարաբերության և հոբելմենի աշխատանքներուն ու ծրագիրներուն շուրջ։ Կարևորությամբ շեշտվեցավ նաև Հայաստանի և Սփյուռքի կորձակցությունը ավելի ծավալելու հրամայականը։ Ասկային առաջնորդարանի գրակնորյա կրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոսած կիրքի 37-րդ գլուխի 27-րդ համարով, որ գսե։ Տիրոջ աչքերը արդարներուն վրա կհսկեն և ագանչները պատրաստ են անոնց աղոթները լսելու։ Սիրելներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթ։ Ասված բոլորիս հետ միջև հաջորդ հանդիպում, ցտեսություն։